Սիրելի հայրենակիցներ, հարգելի լրագրողներ, գիտեք, հիշում եք, տեսել եք, որ մամուլում տարածվել էր մի տեղեկություն, որ Նարեկ Կարապետյանը հանդիսանում է նաև Ռուսաստանի քաղաքացի։ Այդ տեղեկությունը տեղադրված էր ռուսական ռեգիստրի կայքում եւ որոշ ժամանակ անց, երբ որ այդ մասին հայտնի դարձավ, մեր ԶԼՄ-ներում տեղեկություն տարածվեց, այդ ինֆորմացիան ուղղակի պահի տակ չեղարկվեց, փակվեց եւ անհասանելի դարձավ եւ հիմա մի հատ շատ ծիծաղալի բան է տեղի ունեցել, այդ ինֆորմացիան նորից հասանելի է, նույն փաստաթուղթն է եւ այդ փաստաթուղթի մեջ նույն անուն ազգանունը, ամեն ինչ նույնն է, բացի մի բանից, ուրեմն այնտեղ հիմա գրված է, որ Նարեկ Կարապետյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, նույն փաստաթուղթն է, ու ամենածիծաղելին 20.05.2026, այսինքն այսօրվա օրով։ Հիմա ուզում եմ Նարեկ Կարապետյանին հարցնեմ, այն մի հատ տենց հայտնի տեսանյութ մեմ կա, որ ասում է՝ «Что, чёрт побери, вы несёте?» Ասենք, էս ինչ են անում, կամ էս ինչ են ձեր հետ անում, կամ էս ինչ եք դուք անում, ասենք, անկեղծ, իրոք դուք թերևս ամենաուրախ ընդդիմությունն եք, կոնկրետ դուք, որ մենք երբևիցե հանդիպել ենք, ինչևիցե, ցավում եմ, որ քրեական, անկեղծ ցավում եմ, որ քրեական գործը կարծես թե հարուցվել, պետք չէր նման ճանապարհով գնալ, եթե իրոք տենց բան եք թաքցրել, Նարեկ Կարենովիչ, շատ ցավում եմ, ցավում եմ։